Անդիմախոսներն ասում են կոմպլեմենտարիզմի մասին, դա ընդհանրապես ծխածածկույթ էր կոշտ կցորդով Ռուսաստանի տակը երկիրը դնելու համար։ Պարոն Մերաբյանի ասացի 50% հետ համաձայն եմ, մի դրվագով կոշտ կցորդի, այ Հայաստանը կոշտ կցորդով Ադրբեջանի տակ է մտցվել այսօր Նիկոլ Փաշինյանը։ Այն աստիճանի, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը ասում են, եթե հանկարծ Հայաստանում իշխանություն լինի, Ադրբեջանը կարող է կռիվ սկսի։ Կարող է։ Այսինքն մեզ վախեցնում են, մեզ ասում են դուք ձեր կամքը մի արտահայտեք, ձեր ուզած իշխանությունը մի ձևավորեք, որովհետև դա կարող է Նիկոլ Փաշինյանի եղբայր Իլհամ Ալիևի դուրը չգա, ինքը պատերազմ սկսի։ Եթե այսօր իշխանություններն ասում են, արցախցիների վերադարձի հարցը կարող է պատերազմի առիթ հանդիսանալ, այդ դեպքում տրամաբանությունն ասում է, որ նույն փութաջանությամբ պետք է ասեն, գիտես ինչ կա, Իլյուշ, ոնց որ ասում էր Արծրուն Հովհաննիսյանը, ճանաչում եք, չէ՞ տես մեկին, ասում էր Իլյուշ, քեզ խելոք բայ է, դե թող վեր կնան ասեն Իլյուշ, խելոք բայ է, 300,000 հոգու ասում ես պետք է գան Հայաստան, դա էլ կարող է պատերազմի առիթ հանդիսանալ։ Այ դա չասել, ապա ասեն, որ իրանք կոշտ կցորդով Ադրբեջանի տակ եք։ Հիմա եթե դու քո իրավունքների հարցը բարձրացնում ես, այդ լուծելը միակ պատերազմն է, դա ԿՊԱ-ական մոտեցում է։ Այսինքն ինչը ժողովրդին վախացնում, եթե քո իրավունքների մասին ես խոսում, դա պատերազմի է։ Դա Ադրբեջանի թեզերը մի տիրաժավորեք անոյ։ Որ եթե դու անկած ծպտաս քո իրավունքների մասին կռիվ կանես